Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլոր մերտեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Սամոս 67-ի 4-րդ համարի մեջ մենք կարդում ենք. «Ազգերը թող ուրախանան ու ուրախությամբ երգեն, քանի որ ժողովուրդներին արդարությամբ պիտի դատես, ու երկրի ազգերին դու պիտի առաջնորդես»։ Սելա։ «Ազգերը թող ուրախանան և ուրախությամբ երգեն, որովհետև երկնքում կամ մեկը, որը արդարների արդարն է, որը արդար դատավոր է»։ Մենք սիրելի հայրենակիցներ, անշուշտ ապրում ենք անարդար աշխարում, բայց կա մեկը, որի մոտ աչառություն չկա, որը դատավորների դատավորն է, որը արդար է։ Ուստի, եկեք ուրախությամբ նրան մեծարենք, ուրախությամբ երգենք մեծատարով արդարին, Աստծուն, Հիսուսի անունով, ամեն։